Սիրելի համախոհներ, նախ ողջունում եմ ձեզ եւ ուզում եմ ելի կրկին ու կրկին շնորհակալություն հայտնել այս դժվար ժամանակներում ձեր հաստատակամության համար։ Ես ուզում եմ ընդգծել, որ դուք վերջին 7 ամիսներին Հայաստանի քաղաքական իրադրության տեսակետից շատ վճռական դերակատարում եք ունեցել։ Ուզում եմ հիշեցնել, շատերը լավ չեն չեն կարողանում ճշգրիտ գնահատել, թե ինչպես պատահեց, որ վերջին 7 ամիսներին Հայաստանի կառավարությունը կանգուն մնաց նոյեմբերի 9-ի իրադարձություններից հետո։ Ես ուզում եմ հիշեցնել, առաջինը նոյեմբերի 9-ի հայտարարությունից եւ նոյեմբերի 10-ի իրադարձություններից հետո նախ համացանցում հայտնվեցին առաջնագծում կանգնած զինվորների տեսանյութերը, որտեղ նրանք կոնկրետ քաղաքական դիրքորոշում էին արտահայտում, որից հետո Հայաստանի քաղաքացիները ընդդիմության գործողություններին ի պատասխան սկսեցին ինքնաբուխ հայտարարություններ անել լրատվամիջոցների հետ զրույցներում։ Եվ ես ուզում եմ հիշեցնել, որ ապարանում տեղի ունեցած, ես չգիտեմ դա ոնց է ստացվել, ճիշտն ասած, երևի դուք ավելի լավ գիտեք, լրատվամիջոցների ներկայացուցիչները, երբ որ եկել էին ապարան, ապարանում ես տարածաշրջանում քաղաքացիները հարցազրույցներ էին տալիս եւ գնահատականներ էին տալիս քաղաքական իրադրությանը, եւ շատ հետաքրքիր էր, որ հենց այդ գնահատականները շատ կոնկրետ ազդեցություն ունեցան մեր քաղաքական գործընթացների վրա։ Եվ ուզում եմ ասել, որ այդ դրվագները նաեւ հեղափոխության հաղթանակի շատ կոնկրետ վկայություն էին, որովհետեւ սա այն դեպքն էր, երբ քաղաքացու դիրքորոշումը շատ ավելի բան էր որոշում, քան քաղաքական էլիտայի դիրքորոշումը։ Եվ ես հույս ունեմ, որ առաջիկա ընտրություններին Հայաստանի Հանրապետության քաղաքացին իր իշխանությունը կվերահաստատի։ Հունիսի 20-ին Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է հաղթի։ Եվ չափազանցած չեմ լինի ասել, որ այդ հաղթանակի հաղթանակը բոլոր դեպքերում է տեղի ունենալու, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացու քվեն, ամեն մի քվեն տեղի հասնելու։ Ես կարծում եմ, ոչ մեկ որևէ կասկած չունի, որ Հայաստանի այսօրվա իշխանությունը, ինչպես ընդդիմադիրներն են ասում, չունի ընտրակեղծարարի բարոյական նկարագիր։ Եվ իդեպ ես ասեմ, որ այս ընտրությունները շատ լավ առիթ են, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացին քաղաքացիական վրեժ լուծի 96 թվից հետո տեղի ունեցած բոլոր կեղծված ընտրությունների համար, որովհետև այդ ընտրություններում քաղաքացու ձայնը խլվել է, եւ այդ քաղաքացու ձայնը խլած բոլոր գործող անձին ըստ էության մասնակցում են այս ընտրությունների, եւ ընդհակառակը քաղաքացին պետք է վերահաստատի իր իշխանությունը, եւ այդ իշխանությունը վերահաստատելու համար անհրաժեշտ է, շատերը հարցնում են, ո՞նց անենք, որ ընտրություններից հետո հայտնվենք կայուն իրավիճակում։ Դրա համար անհրաժեշտ է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստանա ընտրողների ձայների 60%-ը։ Եվ ես հույս ունեմ, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին կկայացնի այդ որոշումը։ Իհարկե, կամքը նրանն է, ընտրության ազատությունը երաշխավորված է, եւ քաղաքացին իրոք պետք է կատարի ընտրություն։ Սա շատ բարդ ընտրություն է, եւ սա ըստ էության պիտի գնահատական լինի նաեւ Երրորդ Հանրապետության ողջ պատմությանը, որովհետեւ ըստ էության Երրորդ Հանրապետության բոլոր ղեկավարները մասնակցում են այսօրվա ընտրություններին։ Ուղղակի 3-ը ուղղակի, 1-ը անուղղակի։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հավիրել եւս մի փաստի վրա։ Արդեն մի քանի օր ես Ղարաբաղի հարցի հակամարտության պատմության վերաբերյալ տալիս եմ գնահատականներ եւ հրապարակում եմ փաստեր։
եւ ուշադրություն դարձրեք, որ առայժմ որևէ բովանդակային հակադարձում դրան չի եղել, որովհետեւ շատ կարևոր է հասկանալ, երբ որ ինչ որ մի պրոբլեմ հասնում է պիկին, ասենք ինչ որ մի հիվանդություն հասնում է այն կետին, որ արդեն հնարավոր չէ նրա գոյությունը ժխտել, դա մի օրում չի տեղի ունենում, դա տեղի է ունենում որոշակի ժամանակահատվածում, եւ ես ուզում եմ ընդգծել, որ այո, շատ կարեւոր է ընդհանրապես այդ բանակցային փաթեթները Ղարաբաղի հարցի, իրենք ընդամենը մի քանի էջ են, այնպես չի, որ ծավալուն հատորներ կա, բայց այդ մի քանի էջերի եւ այդ պատմության մեջ այնքան նրբություններ կան, որ շատ կարեւոր է, որ քաղաքացին այդ նրբությունները արձանագրի, եւ ես ակնկալում եմ, որ Հայաստանի բոլոր նախկին ղեկավարները պետք է արձագանքեն դրան, եւ ես հույս ունեմ, ոչ թե հույս ունեմ, ընտրությունների նախորդ օրը տեղի է ունենալու բանավեճ, եւ եթե միջև այդ բանավեճը նույնիսկ չպատասխանեն, այդ բանավեճի ժամանակ նրանք ստիպված են լինելու պատասխանել այդ հարցադրումներին, այո, ես եւ Ռոբերտ Քոչարյանի եւ Լևոն Տեր-Պետրոսյանին սպասում եմ հունիսի 18-ին կայանալիք ուղիղ եթերում բանավեճի, եւ այդ բանավեճի ժամանակ ամենալավը կերևա, որովհետեւ շատ հեշտ է փակ դահլիճներում խոսել, տղամարդլամիշ լինել, կգաք դեմ դիմաց կկանգնեք եւ կխոսենք, եւ բացատրություն կտաք, թե 97-թվին, 98-թվին, այո, Ռոբերտ Քոչարյան պետք է բացատրություն տա 98-թվին, 97-98 թվականին Ղարաբաղը ինչի է բանակցային գործընթացից դուրս թողել, ու այստեղից սկսվել է ժողովուրդ, ես այս նրբությունները, ես շատ եմ մեկ-մեկ նրբությունները յայտ բերում, շատ կարևոր է, որ դու կմբռնեի, ինչ հնարավորություն Ղարաբաղը բանակցային գործընթացից դուրս թողնել, բանակցային գործընթացից դուրս թողնել նշանակում է Ղարաբաղի հարցը դարձնել տարածքային վեճ Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ, սրանից հետո է, որ եթե գալիս այս տրամաբանությունը, բա որ եթե տարածք եք ուզում, այսինքն եթե դառնում է տարածքային վեճ, զարգանում այլ տրամաբանություն, բայց եթե տարածք եք ուզում, ուրեմն տարածք պետք է տաք, որտեղ որ դա լսված, որ մեկը տարածք տա եւ տարածք չստանա, հետեղից էի հայտ գալիս Մեղրին Ադրբեջանին հանձնելու դավադիր եւ դավաճանական ծրագիր, դավադիր եւ դավաճանական ծրագիր, եւ այդ ծրագիրը Ռոբերտ Քոչարյանն է դավադիր եւ դավաճանական կերպով տարել Հայաստանի անվտանգության խորհրդի նիստում քննարկել, այդ նիստի ներկա մարդկանց վկայությունների վրա է հիմնված այս ասացը, այս փաստը արձանագրված է Կարեն Դեմիրճյանի այրու Ռիմա Տիկին Ռիմա Դեմիրճյանի հուշերում, եւ այդ փաստը վկայում է պաշտպանության գործող նախարար Վաղար Շաքարությունյանը, որը այն ժամանակ էլ է եղել պաշտպանության նախարար, սրանից հետո է, որ ծակել է Ստամբուլի գագաթաժողով, որով արձանագրվել է, որ Ղարաբաղի հարցը պիտի լուծվի Ադրբեջանի տարածքային ամբողջականության շրջանակներում, սրանից հետո է ձևավորվել մադրիդյան սկզբունքները, որոնց հետագա զարգացումը բերել է 2020 թվականի իրադարձություններից, այս ամեն ինչին կետ առ կետ պետք է տրվեն պատասխաններ, եւ ժողովուրդը պետք է արձանագրի ճշմարտությունը, եւ ժողովուրդը պետք է այդ ճշմարտությանը տա կոնկրետ գնահատական, եւ այո, ամենևին պատահական չէ, որևէ, հիմա կարծում եմ, որևէ մեկի համար գաղտնիք չի, որ նաև Ադրբեջանի վերջին շրջանի գործողություններ նպատակ ունեն ազդել նաև Հայաստանի ինտերական պրոցեսների վրա, այսինքն Ադրբեջանը իր սադրիչ գործողություններով փորձում է այնպես անել,
որ ընտրությունները ունենան որոշակի կոնկրետ արդյունք։ Հիմա նրանք այս ընթացքում անդադար ասում էին, թե Հայաստանի կառավարության եւ Ադրբեջանի կառավարության միջեւ թաքուն գաղտնի պայմանավորվածություններ կան։ Եթե թաքուն գաղտնի պայմանավորվածություն լինեին, ընդհակառակ ամեն ինչ կարվեր, որ նախընտրական այս շրջանը լիներ հանդարտ, հանգիստ, որպեսզի հետագայում այդ պայմանավորվածությունները կյանքի կոչվեին։ Բայց տեղի ունենում հակառակը, ամեն ինչ արվում է գործող կառավարությանը ընտրությունների ընթացքում խանգարելու համար։ Հետևաբար սա Ա ինքնին հերքում է, որ կարող է լինել որևէ դավադրություն ժողովրդի թիկունքում գործող կառավարության կողմից, և ամրապնդում է, որ այն վարկածը, որ եթե կա ինչ-որ կուլիսային պայմանավորվածություն, այդ կուլիսային պայմանավորվածության հայաստանյան սուբյեկտը ամենևին էլ գործող կառավարությունը չէ։ Եվ դա կարող է լինել, եթե այդպիսի հնարավորություն կա, կարող են լինել այն սուբյեկտները, ովքեր Ղարաբաղը դուրս են թողել բանակցային գործընթացից, ովքեր Մեղրիի փոխանակման հարց են բերել հայաստանյան քաղաքական օրակարգ, և ովքեր 1999 թվականի Եվրոպայում անվտանգության Ստամբուլյան խարտայով ըստ էության ամրագրել են Ադրբեջանի տարածքային ամբողջականությամբ Լեռնային Ղարաբաղի հարցը լուծելու բանաձևը։ Հաջորդ խնդիրը մեր սահմանային անվտանգության վերաբերյալ։ Մենք ասել ենք, որ մեզ համար իհարկե Ռուսաստանի Դաշնության մեր ռազմավարական գործընկերոջ առաջարկները սահմանային իրադրության հանգուցալուծման վերաբերյալ ընդունելի են, և այդ մասին նաև երեք փոխվարչապետ մեր Գրիգորյանը հարցազրույց է տվել։ Մենք կարծում ենք, որ այդ առաջարկները ընդունելի են, և կոնկրետ առաջարկներ ենք տվել, ինչպես գործնականում իրականացնել այդ առաջարկությունները։ Մեզ համար ընդունելի են նաև ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության առաջարկները։ Ռուսաստանը նույնպես համանախագահ երկիր է, և պաստորեն այդ առաջարկությունների վերաբերյալ կան ու կա կոնսենսուս։ Հարցը վերաբերվում է նրան, որ մենք առաջարկում ենք, կամ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահները առաջարկում են, որ և Հայաստանը, և Ադրբեջանի զորքերը հայելային սահմանային գծից դուրս բերվեն և բերվեն մշտական տեղակայման վայրեր, որպեսզի արդեն որից հետո միջազգային հովանու ներքո սկսվի Հայաստանի սահմանների սահմանագծման աշխատանքը։ Ժողովուրդ ջան, սահմանների սահմանագծման պրոցեսի նկատմամբ ուզում են վաղ ներշնչել մեր հանրությանը։ Ամենևին կարիք չկա դրանից վախենալ, որովհետև դա անկախ պետության համար անխուսափելի պրոցես է։ Ցանկացած անկախ պետություն ինչ որ պահի պետք է գա և հանգի սահմանագծման և սահմանազատման աշխատանքների։ Եվ այո, ես սահմանագծումը և սահմանազատումը համեմատում եմ Պարիսպի հետ։ Դա պետության մերամրոցի շուրջ Պարիսպ կառուցելու գործընթացին է նմանվում, և ավելի ճիշտ համարժեքն է 21-րդ դարում այդ գործընթացի։ Կոմունիկացիաների բացումով են շատ վախեցնում։ Մեզ անհրաժեշտ են ճանապարհներ, որպեսզի ուղղակի ճանապարհ, հիմա օրինակ ասենք մեր ճանապարհը Իրանից դեպի Վրաստան բաց է և աշխատում է։ Այդ ճանապարհով ինչքան շատ բեռնատար է գալիս, այնքան ավելի շատ եկամուտներ է ունենում Հայաստանի Հանրապետություն։ Սկսած Ապարանից, ինչքան շատ մեքենա է անցնում, այնքան ավելի տնտեսական ակտիվություն աշխուժանում։ Այդ մեքենան նշանակում է բենզակայանից բենզին, այդ մեքենան նշանակում է խանութից առևտուր, այդ մեքենան նշանակում է հյուրատան հաճախորդ, այդ մեքենան նշանակում է ռեստորանի ճաշարանի հաճախորդ, այդ մեքենան նշանակում է աշխատատեղ, ավտոմեքենայի սպասարկման կետ,
Այո, խնդիր է արդյոք, որ օրինակ այդ ճանապարհներով անցնեն այլազգիներ եւ օրինակ ադրբեջանցիներ։ Դուք գիտեք, որ Իրանի Իսլամական Հանրապետության հյուսիսում եւ Վրաստանի հայ վրացական սահմանին ապրում են ադրբեջանցիներ։ Եվ այսօր էլ ինչքան էլ մենք դա չենք բարձրաձայնում, բազմաթիվ ադրբեջանցիներ Հայաստանի եւ այդպես ա եղել վերջին 30 տարում անընդհատ։ Միշտ ա եղել Վրաստանից, Սադախլոյի կողմից, Իրանի Իսլամական Հանրապետության հյուսիսից։ Այսինքն դա կա, դա տեղի է ունենում, բայց այսօրվա մեր գործընթացում առայժմ դեռ ավտոճանապարհների հետ կապված հստակություն և տեսակետների մոտարկում անգամ չկա։ Դա ապագայի հարց է։ Առաջին փուլում մենք կարևորում ենք երկաթուղիները։ Եվ խոսքը խորհրդային միության ժամանակ գործում ունեցած երկաթուղիները վերաբացելու մասին է, վերաբացելու մասին։ Ընդ որում, այդ երկաթուղիները, երկաթուղին հունիսի 11-ի ներողություն, հունվարի 11-ի մեր հայտարարության մեջ նշված է, թե ինչպես պետք է այդ հաղորդակցությունը տեղի ունենա։ Այսինքն այսօր ինչպես միջազգային տրանսպորտային շարժն է տեղի ունենում, այդ տրանսպորտային շարժին համապատասխան կանոններով ԱՊՀ վավերացված համաձայնագրերի շրջանակներում պետք է կազմակերպվի այդ գործը։ Այստեղ մի նրբություն կա, ասենք ինչպես մի նրբություն կա, որ եւ Հայաստանը եւ Ադրբեջանը ԱՊՀ մի շարք համաձայնագրերում ունեն հատուկ կարծիքներ, վերապահումներ, եւ կա տարբերակ, որ այդ վերապահումները ուղղակի հետ կանչվեն, եթե համաձայնություն կայանա, որպեսզի միջազգային ԱՊՀ կանոններով բեռնապահադրումներ տեղի ունենա։ Հաջորդ խնդիրը գերիների վերադարձի խնդիրն է։ Դուք տեսնում եք, որ գիտեք, վերջին շատ երկար տարիներում առաջին անգամ մենք ունենք պատշաճ միջազգային արձագանք մեր սահմանային իրադրության և գերիների հարցերի հետ կապված։ Այսօր միջազգային հանրությունը ըստ էության հստակ արձանագրել է գերիների վերադարձի անհրաժեշտությունը, և դա ամենալայն միջազգային արձագանք է ստացել, և ես համարում եմ, որ գերիների վերադարձի հարցը ժամանակի հարց է։ Գերիների հարցն են օգտագործում Հայաստանի ներքաղաքական սրացումներ ապահովելու համար։ Դա օգտագործում են մեր ներսում բախումներ հրահրելու համար։ Եվ փառք Աստծո, որ մենք դա հասկանում ենք, ինչքան էլ դժվար է, մենք դա հասկանում ենք, և պիտի թույլ չտանք, որ Ադրբեջանը այդ գործոնը մեր ներքաղաքական իրադրության հարցերում օգտագործի։ Հաջորդ խնդիրը ես ուզում եմ անդրադառնալ գյուղատնտեսությանը, որ նաև տարածաշրջանի հետ կապված խնդիր կա։ Դուք գիտեք, որ այս տարվանից արդեն ընդլայնված կերպով մեկնարկել է, գործարկվել է գյուղատնտեսության ապահովագրության ծրագիրը, և այս տարվանից նաև ցորեն, գարի, կարտոֆիլ և վարսակ ապահովագրություն է իրականացվում, ընդ որում այդ ապահովագրության մի մասը վճարում է կառավարությանը և մի մասն է միայն վճարում գյուղացին։ Եվ գիտեք ինչ, այս ապահովագրությունը շատ կարևոր է, և ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել, գործում ա չեմ ասում ապահովագրությունը, ուզում եմ հրավիրել ձեր ուշադրություն այս հնարավորության վրա, որտեվ եթե նախկինում ուղղակի կարկտահարության դեպքերի կամ ցրտահարության կամ կարկտահարության կամ հրդեհի դեպքերի հետ կապված կառավարությունը միշտ սիմվոլիկ օգնություն աջակցություն է ցուցաբերել, ապահովագրության համակարգը ըստ էության հնարավորություն է տալիս, որ գյուղացու հնարավոր վնասները ռեալ և իրական փոխհատուցվի։ Եվ ես ուզում եմ կոչեմ անում, որ մեր քաղաքացիները, գյուղացիները, չնայած այս տարի արդեն ցրտահարության սեզոնը անցել է, բայց ամեն դեպքում դեռ հնարավորություն կա կարկտահարության հրդեհից ապահովագրություն իրականացնել, և գյուղատնտեսության ոլորտում սա կարևորագույն բարեփոխումներից մեկն է։ Գյուղատնտեսության ոլորտում մենք նաև մեկ այլ առաջարկ ունենք, ընդ որում, որը մենք մյուս սեզոնից արդեն դեյուրե նաև կգործարկենք, այդ առաջարկը հետևյալն է։
բոլոր այն գյուղացիական տնտեսությունները, ովքեր կանցնեն կաթիլային ոռոգման, առաջիկա 5 տարվա ընթացքում ամբողջությամբ կազատվեն ջրի ոռոգման ջրի վարձից։ Այսինքն մենք քաղաքացիներին կոչ ենք անում, որպեսզի նրանք իրենց տնտեսություններում ունենան ոռոգման համակարգ, կաթիլային ոռոգման համակարգ, և այդ պարագայում առաջիկա 5 տարվա ընթացքում ընդհանրապես ոռոգման ջրի գումար չեն վճարի։ Սա շատ կարևոր բարեփոխում է և առաջարկ է, և մենք անպայման ուզում ենք, որ այդ ոլորտում լուրջ ներդրումներ ունենան, որովհետև Հայաստանի Հանրապետությունը մեր մեծագույն խնդիրը այն է, որ ոռոգման ջուրը հասանելի լինի մոտավորապես այնքան, և դեռ մի բան էլ ավելի, ինչքան էլեկտրական հոսանքն է Հայաստանի Հանրապետության տարածքում հասանելի։ Ես ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել նաև այն հարցի վրա, որ մենք այսօր գյուղատնտեսության ոլորտում մի շատ կարևոր ծրագրեր ենք իրականացնում։ Մենք խելացի անասնագոմերի ծրագրերն ենք իրականացնում, ինչը հնարավորություն է տալիս նաև, որ ոչ միայն մենք աջակցում ենք, այլև եթե գյուղացիները իրենց միջոցներով իրականացնում են խելացի անասնագոմի կառուցում կառավարության ընթացակարգերով նախատեսված ձևով, ապա մենք արդյունքում նրանց որոշակի գումար վերադարձնում ենք, իրենց ծախսած գումարը վերադարձնում ենք։ Եվ գիտեք, ամեն տարի մենք ճգնաժամ ենք ունենում կաթի գների հետ կապված, որովհետև կաթի գները մայիսից հատկապես սկսած անկում են ապրում, և դա մեր գյուղացիական տնտեսությունների համար լուրջ խնդիր է։ Ես ձեզ ուզում եմ ասել, որ եթե օրինակ խելացի անասնագոմերում արտադրված կաթը գնի մեծ տատանուններ չի ունենում, ինչու, որովհետև խելացի անասնագոմերը կահավորված են լինում այնպիսի սարքավորումներով, որ հնարավորություն է տալիս, որ կաթը կտվում է համապատասխան սարքավորումներով, և կաթը պլյուս 4 աստիճանի մեջ հերմետիկ պահվում է, և դա ինքը շուկայական բոլորովին ուրիշ արժեք ունի, որովհետև դա արդեն արտադրական հումք է, և մասնագետները ինձ հավաստիացրել են, որ այս ճանապարհով արտադրած կաթի գինը որևէ սեզոնին 190 դրամից պակաս չի լինի։ Այսինքն, ըստ էության, այո, բայց հասկանալի է, որ այս նշաձողին հասնելու համար հարկավոր է որոշակի ներդրումներ։ Դրա համար կառավարությունը ծրագրերը խթանում է, և երբ որ քաղաքացին ներդրում է անում խելացի անասնագոմի համար, սահմանամերձ շրջաններում միջև 70%, ոչ սահմանամերձ շրջաններում 30-50% ծախսված գումարի 30-50%-ը մենք վերադարձնում ենք ուրեմն տնտեսվարողին, գյուղացիական տնտեսությամբ զբաղվող։ Հաջորդ ծրագիրը տոհմային անասնաբուծության ծրագիրն է, որտեղ ոչխարաբուծության և խոշոր եղջերավոր անասունների տոհմական բուծման ծրագիրն ենք իրականացնում, որը նույնպես կարևոր ծրագիր է, և այստեղ բոլոր ծրագրերում մի շատ կարևոր կոմպոնենտ կա՝ ուսուցման կոմպոնենտը։ Դա ինչի է կարևոր, որպեսզի մեր քաղաքացիները, մեր գյուղացիները տեղեկանան այն նոր տեխնոլոգիաների մասին, որոնք ժամանակակից աշխարհում գոյություն ունեն։ Իհարկե, ավանդական անասնապահությունը շատ կարևոր է, բայց այդ գիտելիքի վրա պետք է միշտ ավելացնել, որովհետև աշխարհը փոխվում է, գյուղատնտեսությունը փոխվում է, անասնապահությունը փոխվում է։ Եվ ահա այս ծրագրերով մենք ինչ ենք մտածում։ Մենք մտածում ենք, որ պետք է կարողանանք այնպիսի զարգացման տեմպ ապահովել, որ գյուղատնտեսությամբ զբաղվելը չլինի չարչարը։ Ցավոք սրտի, այսօր մեր պրոբլեմն ինչ է, գյուղատնտեսությամբ զբաղվելը չարչարանքը շատ փոքր արդյունքով։ Մենք ուզում ենք, որ գյուղատնտեսությամբ զբաղվելը չլինի չարչարան։ Եվ աշխարհը ըստ էության այսօր արդեն այդ հնարավորությունները ստեղծել է։ Մեր գյուղացին կամ ծրտահարությունից է տուժում, կամ կարկուտից է տուժում, կամ բերքի պակասից է տուժում, կամ բերքի ավեցուկից է տուժում։ Այսինքն, բերքը քիչ է, մենք բան ենք անում, նեղվում ենք, որ բերք չկա։ Բերքը շատ է, այդ բերքի գինը այնքան ընկնում է, որ ժողովուրդը ասում է, այս ինչ եղավ, այնքան բերք կա, ջրի գին է դառել բերքը, բայց այս ինչ եղավ։ Այսինքն, հասկանում եք, մենք մի ցիկլի մեջ ենք, որ բոլոր տարբերակներում լավ չի մեզ համար։ Եվ հետևաբար գյուղատնտեսությունը պետք է ինքը իր ամբողջ կառուցվածքով փոխվի։
ժամանակակից ինտենսիվ գյուղատնտեսություն այնպիսին է, որ գյուղացին ոչ թե մտածում ասում է, հələ տենանք գա սեպտեմբերը, հոկտեմբերը տենանք ինչքան պետք է ալնում, այլ պլանավորում է ինչքան պետք ինքը պետք է ստանա, ճշգրիտ պլանավորում է, թե ինքը ինչքան պետք պիտի ստանա, ինտենսիվ այգիները կարկուտի ծրտահարության հետ կապված որևէ խնդիր չունի։ Եվ ես ուրիշ բան եմ ուզում ասեմ, ինտենսիվ գյուղատնտեսության մեջ այսօր աշխատող գյուղատնտեսները այսօր Հայաստանում տեսեք, ինտենսիվ այգիները Եվրոպայից են Հայաստան մասնագետներ հրավիրում, դեպքեր կան, որ օրվա, մեկ օրվա աշխատանքի համար վճարում են 1000 եվրո։ Այսինքն օրինակ Իտալիայից մասնագետը գալիս է, 2 օր պտտվում է, խորհուրդներ է տալիս, կոնկրետ բաներ է նշանակում, բուժումներ եւ այլն, պարտանյութի օգտագործման, ու ստանում է մի օրվա համար 1000 եվրո։ Սա շատ կարևոր է, ինչի համար եմ ասում, եթե այդ տնտեսությունը 2 օրվա համար 1000 եվրոյի վիճակի է տալ արտասահմանից եկած մասնագետին, պատկերացրեք ինքը ինչքան շրջանառություն է կարողանում ապահովել։ Եվ մենք այսօր մեր երիտասարդությանը պետք է ուշադրություն հրավիրենք այս ուղղության վրա, որտեղ այն նույն հողերը, որ մենք մշակում ենք, նախ Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսական հողերի ուղիղ կեսը չի մշակում։ Չի մշակում, որովհետև չկա բանաձև, թե ինչպես այդ գյուղատնտեսությունը դարձնել շահութաբեր։ Այսօր մենք այդ բանաձևերը գտել ենք, եւ այսօր այդ բանաձևերը մենք առաջարկում ենք մեր գյուղացիներին, եւ ամենակարևորը մենք պետք է առաջինը մենք պետք է պայմանավորվածություն ունենանք, որ մենք գնում ենք այդ ճանապարհով, այդ կառավարությունը ամեն ինչով պետք է աջակցի, որպեսզի գյուղատնտեսությունը որակական փոփոխություն ունենա։ Հենց էս է, ոռոգման ջրից սկսած, բայց էս արձանագրումը շատ կարևոր է, որ տեսեք, մենք ոռոգման ջրը այսօր Հայաստանում գիտեք ինչ պրոբլեմ կա գյուղատնտեսության մեջ, գիտեք կան գերնորմատիվային հողեր եւ այլն, եւ այդպես շարունակ։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում բազմաթիվ տեղեր կա, որ մենք գիտեք, որ պետությունը ոռոգման ջրի գնի մի մասը սուբսիդավորում է, ըստ էության գյուղացին այսօր 11 դրամով են իբր հաշվում։ Ինչ եմ ասում, իբր, որովհետև ոչ մի տեղ լիտրով չի հաշվում, հաշվում է տարածքով, որից 11 դրամ էլ կառավարությունը ֆինանսավորում, այսինքն իրական գինը 22 դրամա, որի կեսը կառավարությունը սուբսիդավորում է։ Դա միայն ինքնահոսին, հա, այդ այնտեղ, որտեղ մեխանիկական եղանակով են, ավելի շատ պետության մասնաբաժնը, այսօր մեր գյուղատնտեսության ֆունդամենտալ պրոբլեմներից մեկն է սա։ Մենք հողատարածքներ ունենք, որ 1 միլիոն դրամի ջուր ենք օգտագործում, որպեսզի 300,000 դրամի պամիդոր աճացնենք։ Հասկանում եք, այս պայմաններում չի կարող գյուղատնտեսությունը բերել մարդկանց հարստացման։ Մենք եթե 1 միլիոն դրամի ջուր ենք օգտագործում, ուրեմն առնվազն պետք է այդտեղ աճեցնենք 5-6 միլիոն դրամի ապրանք։ Դա նշանակում է, այդտեղում պամիդոր պետք է չլինի, այլ պետք է լինի ինչ-որ ուրիշ բանի այգի, բարձրարժեք ինչ-որ բան։ Ես ձեզ մի այսպիսի զգալուն թեմա էլ կա, մենք Հայաստանի Հանրապետությունում սկսում ենք արտադրական կանեփի արտադրությունը, այս շատ կարևոր ծրագիր է, որովհետև այո, այն տարածքներում, որտեղ մենք 1 միլիոն դրամի ջուր ենք օգտագործում, որպեսզի 300,000 դրամի պամիդոր աճացնենք, այսինքն մենք այդ գյուղատնտեսությամբ զբաղվելով այդ գեննորմատիվային հողերի մասին է խոսքը, ասենք ենթադրենք հեկտար վնաս ենք գրում եւ շահույթ չենք ստանում, եւ մենք արտադրական կանեփի արտադրությունն ենք սկսում Հայաստանի Հանրապետությունում, որպեսզի մի քառակուսի մետր հողի վրա աճեցված արտադրանքը իր գնի մեջ 5, 6, 7, 8, 9, 10 անգամ ավելի շատ է։ Հիմա ես ուզում եմ անդրադառնամ ընտրություններին։ Ժողովուրդ ջան, այս ընտրություններում որոշվում է Հայաստանի ապագա ճակատագիրը։ Շատ դժվար է բոլորիս։ Մենք շատ լուրջ հարցեր ունենք
լուծելու։ Բազմաթիվ հարցերեն կուտակվե, որը պետքա լուծվի։ Մենք շատ լուրջ մարտահրավերներ ունենք։ Այդ մարտահրավերներից առաջինը անվտանգությունն է, բանակն է, զինված ուժերն է։ Իմիջայլոց ես ունեմ զինված ուժերի մասին էլ խոսել։ Այդ զինված ուժերի բազմաթիվ խնդիրների մասին ես խոսել եմ։ Երկար տարիներ մեր բանակը և զինված ուժերը քաղաքականացված ա եղել և քաղաքականության մեջ ներգրավված ա եղել, և դա դարձել ա զինված ուժերի ամենամեծ պրոբլեմներից մեկը։ Եվ ցավոք սրտի միջև բոլորովին վերջերս մարդիկ կային, որ զինված ուժերը փորձում են քաղաքական գործընթացների մեջ ներառել։ Բանակը ինչ գործ ունի քաղաքականության մեջ։ Եվ ես այսօր հստակ ասում եմ, որ բանակը ընդհանրապես քաղաքականության հետ որևէ գործ պիտի չունենա։ Սպան քաղաքականացված եղավ, դա ամենամեծ պրոբլեմն է երկրի համար։ Եվ մենք այսօր կանգնած ենք նաև զինված ուժերի բարեփոխումների լրջագույն մարտահրավերի առաջ։ Այսօր այս ընտրությունները պետքա ցույց տան, որ արտաքին են ուժը, որ ուզում է Հայաստանի քաղաքացուն ընտրություն պարտադրի, ըստ էության ինչա նշանակում էս ամեն ինչը։ Էս ամեն ինչը նշանակում է, որ Ադրբեջանը ըստ էության Հայաստանի քաղաքացիներին ուզում է պարտադրի որոշակի ընտրություն։ Ասենք քաղաքացիներին ուղղորդում է, թե ում ընտրել և ում չընտրել։ Եվ այստեղ Հայաստանի քաղաքացին պետքա իր դիմադրողականությունը ցույց տա։ Մենք բոլորս պետքա կանգնենք և հստակ արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում կա ապագա։ Ու այդ ապագան առաջին հերթին ժողովուրդն է, որը կանգնած է իր հողի վրա և ամուր կպած է իր հողին։ Այս վերջին սոցիոլոգիական հարցումներում մի հատ շատ կարևոր բան կար, 70%-ը քաղաքացիների ասել էր, չի էլ մտածում, չի էլ մտածել Հայաստանից այլ երկիր տեղափոխվելու ուղղությամբ։ Այդ 70%-ը այդ քաղաքացիների, այս հողին կպած քաղաքացիները, ես հույս ունեմ, որ գնալու են հունիսի 29-ին ընտրական տեղամաս և քվեարկելու են քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին, որովհետև մենք այս ճանապարհը իրարից սկսել ենք, մենք ճանապարհից ետ դառնալ չկա, մենք Հայաստանը պիտի հասցնենք դեպի ազատ և երջանիկ ապագա։ Մենք իրար հետ պիտի կանգնենք, ասենք Հայաստանում ապագա կա, կա ապագա, այս ա լինելու քվեարկությունը, սրա մասին ա լինելու քվեարկությունը։ Եվ այսօր գիտեմ, դուք մեզ շատ քննադատում եք նրա համար, ասում եք, սրան ինչի չդատեցիք, նրան ինչի չդատեցինք, նրան ինչի չդատեցինք, ճիշտ եք ասում։ Է, դրա համար կան օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառներ, բայց ես ուզում եմ մի բան ասեմ։ Նրանց, ում մենք չենք դատել, դուք համարում եք, որ պետք է դատեք, դուք ինքներդ կարող եք դատել 2021 թվականի հունիսի 20-ին։ Գնալով ընտրական տեղամաս և ձայն չտալով նրանց, ձայն չտալով նրանց։ Եվ մեր մանդատը, որ մենք ստացել ենք 2019 թվականին, մեր մանդատը այս պատերազմի և պարտության հետևանքով այո թուլացել է ժողովուրդ։ Եվ մենք ուզում ենք, որ դուք այդ մանդատը ուժեղացնեք։ Եվ եթե ձեր ցանկությունը վերջ թավիշինն է, գնացեք և տվեք այդ լիազորությունը մեզ, և մենք այո կանենք վերջ թավիշին։ Մենք խոստացել ենք ամիսներ առաջ, բայց չենք կարեցե անենք։ Ինչու, որովհետև մենք այս պատերազմի արդյունքում թուլացել ենք, որովհետև կասկածի տակ են դնում ժողովուրդը ի վերջո մեզ հետ է, թե ժողովուրդը մեզ հետ չի։ Մենք միասնական ենք, թե միասնական չենք։ Հունիսի 20-ին եկեք գնանք ընտրական տեղամասեր և մենք ասենք, որ ժողովուրդը, կառավարությունը միասնական է, և մենք հաստատուն քայլերով գնալու ենք դեպի ազատ և երջանիկ ապագա։ Մենք ասելու ենք, ապագա կա, կա ապագա։ Շնորհակալ եմ բոլորիցդ, սիրում եմ բոլորիդ, խոնարհվում եմ բոլորիցդ։ Por favor.
Բարի, Ես պարասում եմ ջուրը տալ ցանկացած պահին կարող ծուրը տալ գնացեք դուցեք